Ահա եւ մենք նորից հայտնվեցինք փոքրիկների քաղաքում, բայց մենք այսօր հայտնվել ենք բոլինգի խաղասրահում, սիրելի փոքրիկներ։ Եթե հիշում եք, Քերի մուլտիկնիկը եւ Սիթիզենը հայտարարել էին նկարչական մրցույթ։ Այստեղ շատ են խանգարում խոսքին իմ, բայց եւ այսօր մենք մեր մասնակիցներին ենք ներկայացնելու, ու այդ հաղթող փոքրիկ մասնակիցները կստանան Սիթիզենի տոմսեր Սիթիզենի եւ Քերի մուլտիկնիկի կողմից որպես մրցանակ։ Պայմանավորվեցինք, եկեք ծանոթանանք մեր փոքրիկ նկարիչների հետ։ Տեսեք, սիրելի փոքրիկներ, Սաղաթելյան, Նանենը 5 տարեկան, մեր մասնակիցներից եւ հաղթողներից մեկը, եւ ուզում ենք ինքնուրույն աշխատանքը ինքը ցուցադրի եւ ասի, թե ինչ մասնագետ է նկարել եւ ինչ մասնագիտության ավտոմեքենա։ Ես նկարել եմ հրշեջ մեքենա։ Ապրես դու, եկեք ծանոթանանք մյուս մասնակցի հետ, Սաղաթելյան, Մանենը։ Դուք երկորիակներ եք։ Երկորիակներ եք։ Այո։ Ահա, էլի 5 տարեկան Սաղաթելյան Մանեն է եւ նկարել է, ցուցադրել է նկարը։ Ինչ ես նկարել, Մանե ջան։ Ես նկարել եմ ոստիկան։ Մեր հաղթողներից եւս մեկը, սիրելի փոքրիկներ, նրանք անպայման Սիթիզենի կողմից կստանան մրցանակ նվեր, Սիթիզենի տոմսեր, իսկ հիմա եկեք ծանոթանանք մեր հաջորդ մասնակցիի հետ, քաղաք Երևանից Օսիպյան Միքայելի հետ ենք ծանոթանում։ Ողջույն Միքայել։ Բարև ձեզ։ Հայ տարեկան է։ 8 տարեկան է եւ 8 տարեկան Միքայելը։ Նույնպես հաղթող ճանաչվելով, ուզում եմ ցուցադրի իր նկարը եւ ասի, թե ինչ է նկարել։ Նկարել եմ հրշեջ ծառայություն։ Այժմ ես ուզում եմ ծանոթացնել Նարեկի հետ։ Նարեկ, ողջույն, ներկայացի։ Ես Նարեկն եմ, 11 տարեկան։ Նարեկը նույնպես հաղթող է ճանաչվել, բացի այս մրցույթից Քերի մուլտիկնիկը որոշել է մեր հաղթողներին եւս մեկ անակնկալանել եւ նրանք մասնակցեն մեր բոլինգի խաղին։ Տեսնենք այստեղ ով է հաղթելու։ Եկեք հետևենք նրանց։ Գնացինք։ Ավարտվեց խաղը, ավարտվեց մրցույթը, մենք հասկացանք ովքեր են հաղթողները, մենք դեռ էլի մրցույթներ կունենանք, սիրելի փոքրիկներ, դուք հետևեք մեր հաղորդմանը, գուցե օրերից մի օր էլ դուք հայտնվեք
փոքրիկների քաղաքում եւ հենց դուք հաղթող ճանաչվեք։ Իսկ ես պետք է հայտնվեմ իմ տաղավարում։ Այսքան։